չես, աս մեր անգելուվ փորձում է կպնե կարա Մետ փորձ է կուրիս ձև թեն զեզի դշվարա Մետ տել է իշեք ինչ էր վեպը միջև մեզ արա Մենակ մետ թիզերում ավելի շատ անդրգրան Հաստեք ոսախ կարերեմ Ապե պրոստի իշի ովա թրուկ լովա բրո Ովուրում էր ովա ռուլ ես տե բրնում Ովերդոս հրդուրով բերանից են որ խրխրում են Են որ նայում ես վախում ես դու է տենում ես դրումա Լավա չկամ ապես շուտ վանից ոշի բանի մեջ Պլեջիկ մայկա գլեջը տի արևը ոչ մեկին է պեջի Հայպ սեղանը կողնե չայ դիվանի Ես այն պայ ուպ կամին տարավես ծուխ է հելուն էր Սո դու էր ով դարդար որ ինձ բան է սովոր աստում արա Ես երևան աստեկյանքը չաչուտ կանեն արան Ես գտնում եմ որ մենք ունենք շատ ճիրտ լսարան Որտև դեմքեր կան որ ուսում ես թապես զուկարան Ոնց են ամեն ինչ ինչ գրպանում է Երբ արդյում Արդեն անի մաստա աղը Հախերից նախ ընտրում եմ խախամ կյանքի խաղը Մինց վրավը լավը լս է դու Դս ես տուն Հասցն եմ են ամեն ինչ ինչ դու չս իմանում Չանապաներ ըտկել դզի դու Բզի դու Հենց բեմից ետ ես տախք ես տե շնչում են ես իմ ինչա դու